Երեք կառավարության առանձնատների տարածքում որոշել էին Շուշանին ավտոմեքենա վարել սովորեցնել։ Շուշանը մեր համատեղ վարման կադրերը տեղադրել էր Instagram-ում, պարզվեց դա օրենքի խախտում է։ Եվ նույնիսկ մեր կեցավայրի Բաքում չէր կարելի անչափահասին ղեկը վստահել, և ցավում եմ իմ այդ չիմացության համար։ Այսօր ճանապարհային ոստիկանությունը Instagram-ի տեսանյութի հիման վրա վարչական վարույթ է հարուցել և ինստուգանել 10,000 դրամով։ Նաև սրա համար են հեղափոխություն արել։ Եվ այս փաստով ևս մեկ անգամ հավաստվում է, որ Նոր Հայաստանում բոլորը հավասար են օրենքի առաջ։ Եվ շնորհակալ եմ Ճոյին սկզբունքային աշխատանքի համար։ Աննա Հակոբյանի Facebook-յան էջից։ Հայաստանում ճգնաժամային իրավիճակ է տիրում։ Ճգնաժամային իրավիճակ է տիրում ամբողջ աշխարհում, և այսօր Հայաստանի Հանրապետությունն ամեն բան անում է երկրում համաճարակը կանխելու, վնասները նվազագույնի հասցնելու համար։ Սակայն որոշ ուժեր, որոնք օգտվում են ստեղծված իրավիճակից, փորձում են խեղաթյուրել պատկերը, և ինչպես անցյալում են արել, այնպես էլ այսօր, պարակտություններ մտցնելով փորձում են լարվածության գագաթնակետին հասցնել ստեղծված իրավիճակը։ Երկու տարի առաջ Նիկոլ Փաշինյանի շնորհիվ երկրում տեղի է ունեցել իշխանափոխություն, սակայն դա միայն սկիզբն է եղել դժվարին աշխատանքի, որը ստանձնել է կատարել վարչապետ Փաշինյանը։ Եվ երկրի կիսամեռ մարմինը ժառանգություն ստանալով նա փորձել ու փորձում է վերակենդանացնել երկիրը։ Իսկ ով էր երկիրն այդ վիճակին հասցրել։ Իհարկե, երկիրը 30 տարի թալանող հանրապետականները, և այսօր այդ նույն ուժերը կամ նրանց դեսպանները փորձում են ցեղ շպրտել կառավարության վրա, չհասկանալով, որ ժողովուրդը չի տրվել ուսադրանքներին, որ ժողովուրդը մնալու է միասնական և հաղթահարելու է նաև այս իրավիճակը։ Մենք ժառանգություն ենք ստացել 7 միլիարդ դոլար պարտք, որի անգամ 1%-ը չի ծախսվել ժողովրդի վրա, և Նիկոլ Փաշինյանի օրոք այնքան բարեփոխումներ են տեղի ունեցել երկրում, որքան տեղի չեն ունեցել նախկինների կառավարման 30 տարիների ընթացքում. 400 կիլոմետրից ավել որակով ասֆալտապատում, իրենց հերթին տարիներով սպասող ու պարտադրաբար այդ հերթը մանվելներին զիջող բազմաթիվ զինվորականներ ու աղետի գոտում տուժած ընտանիքներ, մանկատան չափահաս սաներ բնակարաններ են ստացել։ Զինվորի սննդի հարցն է լուծվել, այն դեպքում, երբ այդ նույն զինվորի հացը իրենց նկուղներում պահեստավորել են հերոս գեներալները։ Բանակը վերազինվել է հզոր տեխնիկայով, այն դեպքում, երբ նախկինների թեթև ձեռքով անհետացել են այդ զենքի համար նախատեսված գումարները, իսկ մեր զինվորները ապրիլյանին կռվել են 80-ականների ոչ պիտանի ուժանգոտված զենքով, սաշիկների 50-50-ները վերացվել են, ավելին, նրանք դեռ իրենց չպատկանող գումարներն են վերադարձրել բյուջե։ Այս օրերին դիմակազերծվել են ժողովրդի հաշվին հարստացած կեղծ բարեգործները, և այսքանից հետո անկուշտները ցանկանում են ամեն ինչ և միանգամից։ Ժողովուրդը շարունակում է սատարել ու վստահել իր վարչապետին, ժողովուրդը շարունակում է պայքարել այսօր արդեն երկու համաճարակի դեմ, որոնք են կորոնավիրուսն ու հանրապետականները, և ժողովուրդն արդեն հաղթելու փորձ ունի և պատվով է դուրս գալու նաև այս իրավիճակից։ Մամուլեյեմը գրում է. «Հեշտ է ասել. Եկեք վարկերից, հարկերից ազատենք, սնունդ բաժանենք»։ Էդ լուրջ եք ասում, Նիկոլ Փաշինյան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ԱԺ կառավարության հարցուպատասխանի ժամանակ, պատասխանելով քաղաքացիներին աջակցելու վերաբերյալ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի հարցին, ասել է. «Էդ շատ հեշտ է ասելը. Եկեք վարկերից, հարկերից ազատենք, սնունդ բաժանենք, կոմունալ վարձերը չվերցնենք»։ Էդ լուրջ եք ասում, ձեռք եք առնում, հոտենց ասելով չի, խոսքի արժեքին էլ պետք է տեղ լինի։ Առաջարկում եմ օրենսդրական նախաձեռնություն արեք, բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին 10,000 դոլար բաժանենք, այդ թվում քաղաքական գործիչների ունեցվածքը բռնագրավելու միջոցով։ Տպավորությունա, դուք բաժանողն եք, մենք էլ թույլ չենք տալիս»։ Ուրիխանյանն արձագանքելով վարչապետի խոսքին ասաց. «Ձեռք առնումը որնա, յուրաքանչյուր պատգամավոր իրավունք ունի միտք արտահայտելու, օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալու, մտահոգություն արտահայտելու. Ասում եմ, ընտրենք մարդկանց, ովքեր սպառողական վարկեր են վերցրել, խնդիր կա այդպիսի. Դուք էիք ասում մինչև հեղափոխությունը, բռնագրավենք կոպեկ առ կոպեկ հետ բերենք, բա եկեք անենք, դա այլ թեմա է. Ես ասում եմ, եկեք որոնենք տարբերակներ և խնդրում եմ, մի որակեք իմ ձևակերպումները»։
Բարև սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ առողջ եք բոլորդ եւ ունեք լավ տրամադրություն։ Իհարկե հասկանալի է, որ այս օրերին ամենահրատապ եւ ամենահետաքրքրող թեման կորոնավիրուսն է եւ դրա հետ կապված մեր կողմից ձեռնարկվող առողջապահական եւ տնտեսական միջոցառումները, բայց գիտեք, ես ուղղակի քանի որ նաև ապագայի մասին ենք այսօր շատ խոսում, ես շատ կարևոր եմ համարում այսօր 1-2 արձանագրում անել այն փոփոխությունների վերաբերյալ, որոնք այս կորոնավիրուսային ժամանակահատվածում տեղի են ունեցել Հայաստանի շուրջ, եւ այդ պատճառով վստահ չեմ, որ նկատվել են, ուստի ես ուզում եմ մեզ բոլորիս 10-15 րոպեով շեղել կորոնավիրուսից եւ խոսել Հայաստանի արձանագրած երկու կարևոր հաջողության մասին։ Առաջինը, ուրեմն, Varieties of Democracy Dataset նախաձեռնությունը հրապարակել է համաշխարհային ժողովրդավարության 2020 թվականի զեկույցը, եւ այդ զեկույցում արձանագրում է, որ չնայած աշխարհում ավտորիտարիզմի լրջագույն աճ է տեղի ունենում, Հայաստանը ժողովրդավարացման բարձր ցուցանիշներ է արձանագրել 2019 թվականին։ Հայաստանի, ուրեմն, այսպիսի մի ձևակերպում կազմակերպի մեջ Հայաստանի ժողովրդավարական ակտիվիստները այժմ կարող են քաղել իրենց կողմից իրականացված խաղացույցերի պատուգները, նրանք կարող են տոնել այն փաստը, որ 2019 թվականից գրել են 19 թվականից երևի նկատի ունենալով խորհրդանական արտահայտությունները երկիրը կառավարում է ժողովրդավարական գործընթացող ընտրված կառավարությունը, այո, եւ այստեղ շատ կարեւոր է ոչ միայն այս ընդհանուր գնահատականը, այլ կոնկրետությունը, որովհետեւ կան ցուցիչներ, այսինքն այս զեկույցի առանձնահատկությունն այն է, որ ոչ թե ընդհանուր տեքստային գնահատականներ է տրվում ոչ միայն, այլև կոնկրետ ցուցիչներ են նշվում, եւ ժողովրդավարությունը չափվում է կոնկրետ չափանիշներով։ Հիմա տեսնենք, թե ինչ չափանիշներ կան եւ Հայաստանը ինչ է արձանագրել այդ չափանիշներով։ Առաջին կարևոր ցուցիչը հետեւյալն է. ընտրական ժողովրդավարություն։ Հայաստանը 117-րդ տեղից տեղափոխվել է 35-րդ տեղ, արձանագրելով աճ 82 կետով։ Ազատական կոմպոնենտ։ Այս կոմպոնենտով Հայաստանը 125-րդ տեղից տեղափոխվել է 61-րդ տեղ, արձանագրելով աճ 64 կետով։ Իրավահավասարության կոմպոնենտ։ Հայաստանը այս կետով 63-րդ տեղից տեղափոխվել է 40-րդ կետ, արձանագրելով 23 կետով առաջընթաց։ Մասնակցայնության կետով Հայաստանը 105-րդ կետից տեղափոխվել է 52-րդ կետ, արձանագրելով 53 կետի առաջընթաց։ Եվ խորհրդակցական կոմպոնենտով Հայաստանը 113-րդ կետից տեղափոխվել է 31-րդ կետ, արձանագրելով 82 կետով առաջընթաց։ Ուրեմն, ես ուզում եմ հատուկ նշել խորհրդակցական ժողովրդավարության այս վերջին կետի հետ կապված կարևոր բաղադրիչներ են համարվում հիմնավորումը, այսինքն այստեղ, որ 82 կետով առաջընթաց ենք գրանցել, դա խորհրդակցական ժողովրդավարության բաղադրիչներ, այդտեղ էլ իրան ներսում էլ կան ենթաբաղադրիչներ։ Հիմնավորում, այսինքն կառավարության գործողությունների հանրային հիմնավորումները, թե ինչքանով է կառավարությունը իր գործողությունների համար տալիս բացատրություններ, հանրային շահ, թե ինչքանով են կառավարության գործողությունները համապատասխանում հանրային շահին, հակափաստարկների հարգում, թե ինչքանով է կառավարությունը հարգում հակափաստարկները եւ լսում հակափաստարկները, խորհրդատվությունների շարք, ենթադրվում է, որ թե ինչքանով է կառավարությունը այս խորհրդատվությունների շարքում ներգրավված, եւ մասնակցային հասարակություն, թե ինչքանով է, այսինքն հասարակությունը մասնակցային լինում, եւ այսպես բոլոր կետերը արդեն ունեն իրենց ենթակետերը, եւ սա շատ կարեւոր է Հայաստանի միջազգային իմիջի համար։